տարբերակ չես թողնում։ Եթե իմ հարազատ մայրը չի փորձում ինձ հասկանալ ու հարգել իմ զգացմունքները, ես ստիպված եմ օտար մարդկանց օգնությանը դիմել։ Սպասում եմ։ Անկախ ամեն ինչից, Միլենայի վիրատությունից հետո 6-8 ամիս չի կարելի ընդգրկել նստել։ Բայց արդեն 6-րդ ամիսը կլրանա։ Բայց դեռ չի լրացել։ Եվ եկեք չմոռանանք, որ Միլենայի հիվանդության խնդիրը հենց ստրեսն էր։ Եվ թե ես, թե դուք ձեր հերթին պետք է նրան զրսպայենք հետագա ստրեսներից։ Հասկանում եմ, բժիշկ։ Բայց մենք չենք կարող մնալ Հայաստանում միայն նրա համար, որ Միլենան չի ուզում ես հետ գալ։ Նա չի եղել Միացյալ Նահանգներում, չգիտի իրեն ինչ է սպասում, ոնց կարող է որոշել, ուզում է թե ոչ։ Ես չեմ ուզում խառնվել ձեր ընտանեկան հարցերին, դուք լավ գիտեք, թե ձեզ ինչ է հարկավոր, բայց ես էլ իմ հերթին գիտեմ, թե իմ հիվանդին ինչ է պետք։ Մենք հիմա կգնանք անալիզ վերցնելու։ Եկեք։ Արա, հասկացի, տենց փողոցներ ընկած չես կարող Մարիամին գտնել։ Այդ նույն բանն ոնց որ խոտի դեզի մեջ ասեղ փնտրես։ Լավ, բայց ինչքան ես տանը նստեմ։ Մեկ էլ տեսար Մարիամին գտա։ Չգիտեմ, արա, բայց հասկացի, մինչև չի մնանք թե երեխեքին ուրեն տարել, չեն կարող գտնել։ Ահա, բայց դա ինչ կապ ունի։ Եթե Մարիամը փախել է, դու նեկած կլիներ, չէ՞։ Ինձ թվում է այդ սուտ լուր էր արա։ Միակ բանը մենք ինչի վրա կարող ենք հիմա հույս դնել, դա ոստիկանությունն է։ Արմանի պապիկն էլ քեզ ասես, չէ՞ դա։ Հա, ասում էր, որ առավոտյան Մարիամը տանը կլինի, իսկ Մարիամիկը չկա։ Լավ, արա, հանգստացի։ Ուզում ես գա միասին ոստիկանություն գնանք։ Հա, լավ, արժի գնալ։ Ես ուզում եմ քնիչ գնալ։ Մեկ էլ տեսար մի բան իմացա էլի։ Ուզում եմ ճիշտ իմանալ, ուզում եմ իմանալ որտեղ է քույրես։ Լավ, դու սպասես, ես կգամ։ Ես արդեն 3 օր եմ նրանց տեղեկություն չունեմ։ Գործը դատարան պետք է մտներ։ Լսեք, ինձ մեկ ու մեկը մի բան ասի թե չէ։ Բրդար, չէ։ Երբ որ գա դիմանաս, գնա հաց գեր։ Լսի կգժվեմ ես անորոշությունից, մի բան ասեք ինձ։ Ասած ժամից արդեն 15 րոպե անցել է։ Ես էլ եմ այդ նայում։ Կարող է բլեֆ է։ Ստուգում են, ասենք մենք փոշիներին նստած ենք թե չէ։ Չգիտեմ։ Բա տղեկը։ Տղեկը տեղում են։ Լավ, սպասում ենք ուրեմն։ Կիրակոսյան, այդ պրասուշկան չեք անել, չէ։ Շարունակում եք։ Չէ, բոլորին, ընտանիքի բոլոր անդամներին, հա քաղաքայիններին։ Լավ, կզանգեմ։ Ահա,
Ոնց որ երեխու պապը եկավ։ Վաղը գա կանալեզների պատասխանների եթերից։ Իսկ գլուխը որ նկարեցիք։ Անկեղծ ասած ոչ մի վտանգավոր բան չնկատեցի, բայց ամեն դեպքում անալիզները իրենց է կասեն։ Իսկ եթե անալիզներն էլ մաքուր գան, այդ ժամանակ նոր կզրուցենք։ Շնորհակալ եմ։ Ստեսեմ։ Դե գնանք։ Ստեսեմ։ Չես պատասխանելու՞։ Չէ։ Երևում է զանգողը շատ համառն է։ Զանգողը համառ Արմանն է։ Այդպես էլ գիտեի, վիճել եք։ Չէ, չենք վիճել։ Նել, դու ոնց որ մեր առաջի դասարանցիներից էլ փոքր լինես, գիտես։ Չէ, լուրջ, մեկ-մեկ այնպիսի ոգևորությամբ ես ինչ-որ բան պատմում, որ զարմացնում ես, մեկ էլ ասենք երեխայի պես նեղանում ու հեռախոսին չես պատասխանում։ Ես ուղղակի չեմ ուզում Արմանի հետ խոսել, դրամադրություն չունեմ։ Ես քեզ չեմ հասկանում։ Դե ես երեկ որոշել էի օրիգինալ ձևով ընդունել նրա առաջարկը, բայց չստացվեց, որովհետև պարոնը առաջին օրը քաղաքում չէր և բնականաբար ես դրա մասին հետո իմացա, իսկ երեկ էլ շատ ուշ եկավ ու ես որոշեցի անակնկալն առավոտյան անել։ Եվ ինչ։ Եվ այն, որ ավելի վատ չէ էլ պատկերացնում։ Լավ, եթե Արմանն է այսպես համառորեն զանգում է, ուրեմն ինչ-որ կարևոր բան ունի ասելու։ Հա, բնականաբար։ Իր սառը վերաբերմունքից հետո ուզում է արդարանալ։ Բայ, Նելի, լավ մտածիր։ Դասի ես։ Հա, քո դասարանը։ Ասա հանգարդ չհարցակվեն տղեկը, մենք պտե երեխեքին գտնենք։ Հանգարդ չհարցակվենք, սպասեք մեր հրա հանգեն։ Ընդունվեց։ Հալո։ Հա, լավ, հեղավ։ Սովա։ Չգիտեմ։ Սրանց տե մարդ էր սպասում։
են հանկարծ բաց շտողին։ Այդ հարցով տղեկը զբաղվում է։ Մյուս մեքենան ուրա։ Մյուս ավտոն հետևից գալիս է։ Գնացելա, բայց կարող ենք այսքանով էլ քննարկել։ Որ արդեք ինչ-որ սառը կայնեցիր, արի գնանք, հա? Արա լե սպասի, էլի կարող ենք ես հետաքրքիր չի։ Չէ, հենց հետաքրքիր չի։ Լավ է հետաքրքիր, հասա Լիլ ջան։ Մարդկա, որ մեր դասարանից երեխեք Ամերիկա է գնում։